Ռուսովյան Վան համալսարանից ու ֆիզկուլտուրայի ինստիտուտից հետո այս անգամ էլ մանկավարժական համալսարանի գիտխորհրդի ընդլայնված նիստում էր քննարկվում երեք բուհերի միավորման նախագիծը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ Կարեն Թրչունյանը այստեղ էլ ասաց. Նպատակը մանկավարժական ուղղվածության բուհի ստեղծումն է, առկա ներուժը միավորելով։ Քանի որ մենք գիտենք, որ մանկավարժական ուղղվածությունը երկրի համար շատ բազմավարական նշանակություն ունի և մենք ունենք խնդիր ունենալու լավ որակյալ ուսուցիչներ և ընդհանուր առմամբ տարբեր ստուգությունների նոր բուհերի ստեղծումը և օգտագործելով արկահենքը նրանում է կանու, որ ունենանք միջազգային ստանդարտներին համաձայն բարձրագույն կրթություն։ Բուհերի միջազգային վարկանիշավորման համակարգերի չափորոշիչները, որոնց մեր բուհերը կամ չեն համապատասխանում, կամ լավագույն դեպքում հայտնվում են ցածր տեղերում, այստեղ էլ կասկածի տակ դրվեցին։ Թրչունյանը առարկեց, նաև նկատեց. ամեն դեպքում աշխարհը դա է ընդունում, իսկ մենք ձգտում ենք համահունչ լինել։ Միավորման ընդդիմացող Բրյուսովի համալսարանից մանկավարժականին հասցեագրվող մեղադրանքներին, թե ցածրորակ կրթություն է տրամադրում, դիմորդներին հետաքրքիր չէ և այլն, տարբեր արձագանքներ եղան։ Փորձեցին հակառակը հիմնավորել, իսկ ոչ բավարար հետաքրքրությունը կապել ուսուցչի աշխատանքի նվազած գրավչության հետ։ Նաև կարծիք հնչեց, որ բրյուսովցիների ոչ ադեկվատ հակազդեցությունը կարելի է հասկանալ, որովհետև տարիներ շարունակ լսել են, որ իրենց բուհը պետք է փակեն, միավորեն։ Փոխնախարար մանկավարժական համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ Ժաննա Անդրեասյանը կարևորեց էթիկայի պահպանումը, ինչքան էլ կրթության ոլորտի մասնագետների պատրաստման հարցում բազում խնդիրներն անժխտելի են, որոնց լուծումները քննարկվում են աստիճանաբար իրագործվում։ Ես անթույլատրելի եմ համարում այս ընթացքում հնչած տարաբնույթ որակումներն ու գնահատականները, որոնք պետք է անթույլատրելի լինեն մեր հասարակության ներսում յուրաքանչյուր քաղաքացու համար։ Մենք պիտի պահենք այդ քննարկումների բովանդակությունն ու որակը և չանցնենք այն գծերը, որոնք չի կարելի անցնել։ Եվ ես կարծում եմ, որ ցավոք այդ գծերը անցել են տարբեր կողմեր այս քննարկումների ընթացքում և կոչ եմ անում, որ համապատասխան արտահայտություններ իրանց թույլ տված անձինք ներողություն խնդրեն բուհից։ Միավորման առնչվող շատ հարցեր դեռ հստակ պատասխան չունեն։ Ինչպես են համադրվելու միանման կրթական ծրագրերը, երբ է նախատեսվում փոփոխությունը, նոր բուհի անվան մեջ կներառվեն պետական և մանկավարժական բառերը, հաստատությունը կլինի ինստիտուտ թե համալսարան, ուսանողական ու կառավարման խորհրդում ներկայացվածության համամասնությունը ինչպես կորոշվի և այլն։ Թրչունյանի փոխանցմամբ առայժմ ընդհանուր նպատակն է ձևակերպված, մնացած մանրամասները կորոշվեն մասնագիտական քննարկումների արդյունքում, բայց այն ինչ կա հիմա հոգությունները առաջացնում նաև մանկավարժական համալսարանում։ Ինչ ասել է այդ երկու համալսարանները, պարոն Թրչունյան, միանում են մանկավարժական համալսարանին։ Ներողություն, ինչ գործ ունի, չեմ ուզում անուններ ասել, ինչ գործ ունեն որոշ մասնագիտություններ, որ պիտի միանան մանկավարժական համալսարանին։ Եվ հետո, երկու տարի հետո գնամ մեկը, չգիտեմ, պետական համալսարան, մյուսը ժողովրդտեսության ինստիտուտ, նման միացման դեպքում ես կոնկրետ դեմ եմ։ Չգիտեմ դուք ինչ եք մտածում, ինչ կանեք։ Մանկավարժության ամբիոնի վարիչը ընդգծեց, միացումը պետք է, զգույշ ու նուր փարվի, որ հոնքը սարքելու փոխարեն աչքն էլ չհանվի։ Քննարկման ավարտին ընդունված որոշմամբ գիտական խորհուրդը պատրաստակամություն հայտնեց աջակցել բուհերի միավորման գործընթացին, անմիջական մասնակցություն ունենալ առաջարկների ու հիմնավորումների միջոցով, ի շահ կրթության որակի։ Աննա Զախարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։